Merci beaucoup, Madame la Présidente. Большое спасибо, госпожа председатель. Я буду выступать на армянском языке, так что, пожалуйста, наденьте наушники для синхронного перевода. Уважаемый госпожа председатель парламентской ассамблеи Совета Европы, уважаемые члены Совета Европы, высокопоставленные гости, которые выступают с этой трибуны, обычно начинают свое выступление со следующего предложения. Для меня огромная честь выступать с трибуны парламентской ассамблеи Совета Европы. И действительно, это очень большая честь, но для меня выступать с этой трибуны – это особо значимое событие. Я попытаюсь объяснить, почему это так. Летом 1999 года, будучи главным редактором ежедневной газеты «Арагир», я ожидал решения суда по уголовному делу, которое было начато в отношении меня в результате публикации статьи в газете, которую я редактировал. Прокурор потребовал, чтобы меня посадили в тюрьму на 3 года. В те дни было совершенно немыслимо, чтобы суд не удовлетворил просьбу прокурора, но потом произошло своего рода чудо. И хотя суд осудил меня на 1 год пребывания за решеткой, по сути дела, выполнение приговора было перенесено на более поздний срок. Я получил отсрочку. И потом выяснилось, что тому была только одна причина. Армения в то время готовилась стать членом Совета Европы. Лорд Рассел Джонсон. Рассел Джонсон и Райти Интадкум, Андрадарцеле Рим Хантринискапес, Евтерьева Сишханучуннере Хостацелейн, Воринс Банд Ченугарки. Айтпес Эль Егав, Джонсон и Айтсиц Хето, им датавечира Дарцав Пайманакан, Եվ Եվրոպայի խորհրդին Հայաստանի անդամակցության գործընթացի շնորհիվ 1999-2000 թվականներին ես չհայտնվեցի բանտում։ Ու չնայած դրանից հետո մի քանի անգամ իմ դեմ քրեական վարույթներ սկսվեցին, իմ բանտում հայտնվելը բավականին հետաձգվեց և տեղի ունեցավ միայն 2008 թվականի մարտի 1-ի հայտնի իրադարձություններից հետո, երբ իշխանության ապօրինի գործողությունների արդյունքում զոհվեց Հայաստանի Հանրապետության 10 քաղաքացի, որոնցից 8-ը խաղաղ ցուցարարներ։ Այդ ժամանակ հազարավոր ընդդիմադիրներ ոստիկանության բաժիններ էին տարվում միայն ցույցի մասնակից լինելու համար, իսկ մոտ 100 քաղաքական լիդերներ, ակտիվիստներ որպես քաղբանտարկյալ հայտնվեցին բանտում։ Հավաքներ անելու իրավունքից զրկված քաղաքացիների, բանտում հայտնված քաղաքական գործիչների ու նրանց հարազատների, մարտի 1-ի զոհերի հարազատների միակ հույսն ու ապավենը այդ ժամանակներում Եվրոպայի խորհուրդն էր, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը, որովհետև մարտի 1-ից հետո էլ սահմանադրությունը ըստ էության չեղարկվել էր Հայաստանի Հանրապետությունում, և մարդիկ չունեին պաշտպանության ոչ մի հուսալի իրավական երաշխիք, ոչ մի հույս։ Եվ այդ դեպքերի առնչությամբ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի ընդունած 5 բանաձևերը թարմ օդի նման փոխում էին Հայաստանի մթնոլորտը, մարդկանց հույս տալով, որ ամեն ինչ չէ, որ կորած է։ 2009 թվականից կալանքի տակ լինելով և 2010 թվականին դատապարտվելով 7 տարվա ազատազրկման, ես ընդամենը 2 տարի անցկացրի բանտում և ազատության մեջ հայտնվեցի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, բայց նաև Եվրոպայի խորհրդի աջակցության շնորհիվ։ 2011 թվականի ձմռանը բանտում ինձ այցելեց Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների գլխավոր հանձնակատար Թոմաս Համարբերգը
Եվ դա շատ կարևոր էր Հայաստանում խաղբանտարկյալների խնդրի եւ իմ խնդրի վրա միջազգային ուշադրություն սևեռելու առումով։ Շատ չանցած Մարդու իրավունքների եվրոպական դատարանը իմ գործը ճանաչեց անհետաձգելի, որից երկու ամիս անց այն ժամանակվա իշխանություններն ինձ ազատ արձակեցին համաներման ակտով, հասկանալով, որ Եվրոպայի խորհուրդը հաջորդ քայլով ինձ պաշտոնապես հայտարարելու է խաղբանտարկյալ։ Եվրոպայի խորհրդի եւ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի հետ իմ հարաբերությունների հաջորդ փուլը 2018 թվականի դեկտեմբերն էր։ Այդ ժամանակ արդեն Հայաստանի վարչապետն էի եւ այդ կարգավիճակին հասել էի նույն թվականի ապրիլ-մայիսին տեղի ունեցած ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխության արդյունքում եւ որպես հեղափոխության հերթական հանգրվան երկրում տեղի էին ունենում արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Այդ ընտրություններում մեր քաղաքական ուժը ստացավ ավելի քան 70% ձայն, բայց կարևորը ոչ թե սա է, այլ այն, որ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի դիտորդական առաքելությունը տեղի ունեցած ընտրությունները որակեց որպես ժողովրդավարական։ Մեջբերում եմ ԵԽԽՎ դիտորդական առաքելության գնահատականից։ Թավշյա հեղափոխության, ինչպես նաև իշխանությունների քաղաքական կամքի դրսևորման շնորհիվ հնարավոր եղավ Հայաստանում անցկացնել ժողովրդավարական ընտրություններ, մեջբերման ավարտը։ Միջազգային մյուս դիտորդական առաքելությունները նույնպես դեկտեմբերին տեղի ունեցած ընտրությունները ճանաչեցին որպես ազատ, արդար, ժողովրդավարական եւ մրցակցային։ Հայաստանում տեղի ունեցած որևէ ընտրություն նախկինում նման գնահատականի երբևէ չէր արժանացել։ Սա մեր երկրում տեղի ունեցած առաջին խորհրդանական ընտրություններն էին, որոնց պաշտոնական արդյունքները չեն վիճարկվել սահմանադրական դատարանում։ Եվ առաջին խորհրդանական ընտրություններն էին, որոնց արդյունքները անառարկելիորեն ընդունվեցին բոլոր քաղաքական ուժերը եւ հանրությունը։ Եվ հիմա, որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված վարչապետ, ուզում եմ այս ամբիոնից շնորհակալություն հայտնել Եվրոպայի խորհրդին, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովին, Հայաստանում մարդու իրավունքների ժողովրդավարության զարգացմանը ցուցաբերած աջակցության համար։